Բարև ձեզ, սարգելի գործընկերներ։ Սկսում ենք COVID-ի դեմ պայքարի արդյունավետությունն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի հերթական նիստը։ Քվորում ունենք, կարող ենք սկսել մեր աշխատանքները։ Հարգելի գործընկերներ, օրակարգը ձեզ բաժանված է, երկու հարցից է բաղկացած, եթե հարցեր կան օրակարգի հետ կապված, համեցեք։ Հարցեր չկան, քննարկության եմ դնում օրակարգը հաստատելու հարցը, ովքեր են կողմ այն հաստատելուն։ Միաձայն շնորհակալ եմ։ Առաջին հարց. Քննիչ հանձնաժողովի կողմից ուղարկված հարցումների վերաբերյալ տեղեկատվության տրամադրում։ Հարգելի գործընկերներ, ինչպես հիշում եք, հունվարի 25-ին առաջին մեր նիստը տեղի ունեցավ, որի ընթացքում պայմանավորվեցինք, որ 10-օրյա ժամկետում բոլոր մեր գործընկերները, քննիչ հանձնաժողովի անդամները ներկայացնեն առաջարկություններ հարցումների վերաբերյալ, ինչպես նաև հարցաշարի վերաբերյալ, թե որոնք պետք է ուղղվեն կոնկրետ պաշտոնատար անձանց։ Ուզում եմ տեղեկացնել եւ ամփոփ տեղեկատվություն ներկայացնել հետեւյալի վերաբերյալ, որ սահմանված ժամկետում ըստ էության իմ Տիկին Սամսոնյանի եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության մեր գործընկերների նախաձեռնությամբ ներկայացվել է 251 հարցից բաղկացած հարցաշար, որոնք պետք է ուղղվեն կառավարությանը։ Ինչպես նաև հարցումներ են ուղարկվել մի շարք պետական մարմիններին եւ տրվել են հարցադրումներ ըստ էության, որոնց եւս կանդրադառնամ։ Այսպես Հայաստանի Հանրապետության վարչապետին, փոխվարչապետներին, 10 նախարարներին, կառավարության ենթակա 5 մարմիններին, մարմինների ղեկավարներին եւ վարչապետին ենթակա 2 մարմիններին ուղղել է թվով 251 հարց։ Դրանց բաշխվածությունը մոտավորապես հետևյալն է. առողջապահության ոլորտին վերաբերող հարցեր՝ շուրջ 164 հարց։ Տնտեսական հետևանքներին եւ ֆինանսական միջոցների ծախսման ուղղություններին վերաբերող շուրջ 44 հարց։ Դրանք առավելապես վերաբերում են հակաճգնաժամային միջոցառումներին, դրանց արդյունավետությանը, գնումների ընթացակարգերին, ֆինանսական միջոցների հատկացումներին, ինչպես նաեւ դրանց ծախսման արդյունավետությանը։ Սոցիալական ոլորտ շուրջ 49 հարց։ Դրանք վերաբերում են ինչպես սոցիալական հետևանքներին, միջոցառումներին, դրանց արդյունավետությանը, այնպես էլ սոցապ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության համակարգում գործող առանձին կազմակերպություններին վերաբերող հարցեր, այնտեղ իրականացվող COVID-ի դեմ պայքարին ուղղված միջոցառումներին եւ դրանց արդյունավետությանը։ Շուրջ 6 հարց է ուղղվել կրթության նախարարությանը, պաշտպանության նախարարությանը եւս ուղղվել են հարցեր, որոնք վերաբերում են զորամասերում ըստ էության հակաճգնաժամային կամ COVID-ի տարածման դեմ ուղղված միջոցառումներին, դրանց արդյունավետությանը եւ այլն։ Հարցեր են ուղղվել ոստիկանությանը, արտարադատության նախարարությանը, որոնք վերաբերում են ինչպես սահմանված սահմանափակումների նկատմամբ հսկողության իրականացմանը, դրանց արդյունքում արձանագրված խախտումներին, մարդու իրավունքներին եւ ազատություններին։ Հարցեր կան իհարկե, որոնք վերաբերում են եւ ԶԼՄ-ներին, եւ հավաքների անցկացմանը, եւ առասարակ սահմանափակումներին։ Շուրջ 73 հարց առնչվել են տարբեր տեսակի վիճակագրական տվյալներ եւ տեղեկատվություն ներկայացնելուն, որոնց միջոցով հանձնաժողովը մեր կարծիքով պետք է փորձի նաեւ որոշակի այդ թվերի վրա հենվելով որոշակի դատողություններ կառուցել արդյունավետության վերաբերյալ եւ արձանագրված փաստերի վիճակագրական տվյալներին։ Սրան կառավարությանը ուղղված հարցերի մասին պետք է տեղեկացնեմ նաև, որ քննիչ հանձնաժողովի կողմից ըստ էության նույն պատգամավորների նախաձեռնությամբ ըստ էության ուղարկվել են հարցումներ պետական վերահսկողական ծառայությանը, հաշվեքննիչ պալատին, կենտրոնական բանկին, մարդու իրավունքների պաշտպանին ուղղվել է հարցում, ներկայացնելով 44 հարց։ Գլխավոր դատախազությանը պետք է տեղեկացնեմ, որ հաշվեքննիչ պալատին ուղղված հարցմամբ առաջարկվել է, որպեսզի հաշվեքննիչ պալատը քննիչ հանձնաժողովին ներկայացնի կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունքում հատկացված միջոցների հաշվեքննությանը եւ իրականացված ուսումնասիրությունների արդյունքները։ Ի պատասխան որի ստացել ենք արդեն պատասխան հաշվեքննիչ պալատից, ըստ որի պարոն Յուլյանը տեղեկացնում է, որ համաձայն մեր հարցման ծույն թվականի հունվարի 29-ին հաշվեքննիչ պալատի որոշմամբ փոփոխություններ եւ լրացումներ են կատարվել 21 թվականի հաշվեքննիչ պալատի գործունեության ծրագրում եւ սահմանվել են ըստ էության մասնավորապես
COVID-ով պայմանավորված առողջապահության համակարգում, ինչպես նաև էկոնոմիկայի նախարարության, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության եւ Պետեկամուտների կոմիտեին ըստ էության հատկացված միջոցների ծախսման հաշվեքննությանը վերաբերող առաջադրանքներ։ Այսինքն ես հույս ունեմ, որ մինչև հանձնաժողովի աշխատանքի ավարտ ըստ էության մենք ունենանք արդյունքները նաև հաշվեքննիչ պալատից իրականացված ուսումնասիրությունների եւ հաշվեքննության վերաբերյալ։ Ինչ վերաբերում է վերահսկողական պետական ծառայությանը, հարցման բովանդակությունը հետեւյալն է, որպիսի վերահսկողական պետական ծառայությունը ըստ էության քննիչ հանձնաժողովին ներկայացնի այն արդյունքները, այն ուսումնասիրությունները, որոնք իրականացվել են վերահսկողական պետական ծառայության կողմից եւ որոնք վերաբերել են COVID-ով պայմանավորված հատկացված միջոցների ծախսման ուղղություններին, դրանց նպատակայնությանը, առհասարակ այդ ուսումնասիրություններին, որոնք վերաբերում են ֆինանսական հատկացումներին եւ ներկայացնել դրանց արդյունքները, եզրակացությունները, տեղեկանքները, առաջարկները եւ այլն։ Մարդու իրավունքների պաշտպանին ուղղված հարցմամբ ըստ էության հարցեր են ներկայացվել, թե ինչպիսի բողոքներ կամ խնդիրներ են արձանագրվել մարդու իրավունքների պաշտպանի կողմից այն հարցերում, թե ինչպիսի իրավունքներ են սահմանափակվել, ինչպիսի ազատություններ են սահմանափակվել ըստ էության եւ ինչպիսի առհասարակ իրավիճակ է արձանագրված մարդու իրավունքների պաշտպանի կողմից։ Կենտրոնական բանկին ուղված հարցման պստեյության մենք առաջարկել են կենտրոնական բանկին ներկայացնել իրենց ուսումնասիրության արդյունքները, որոնք վերաբերում են COVID-ով պայմանավորված ճգնաժամի հետևանքներին, տնտեսական, սոցիալական հետևանքների գնահատմանը, դրանց արդյունավետությանը, դիրքորոշում հայտնել, ինչպես նաև ներկայացնել կենտրոնական բանկի կողմից իրականացված միջոցառումներին իր լիազորությունների շրջանակներում, ինչպիսի միջոցառումներ են իրականացվել, վարկային արձակուրդներին վերաբերող հարցադրումներ եւ այլն։ Գլխավոր դատախազությանը ուղղված հարցման ըստ էության խնդրել են գլխավոր դատախազին քննիչ հանձնաժողովի ներկայացնել տեղեկատվություն հարուցված քրեական գործերի վերաբերյալ, որոնք ըստ էության տարբեր ուղություններով է նախատեսված, արդյոք կան քրեական գործեր հարուցված հատկացված միջոցների ծախսման ուղությունների վերաբերյալ չարաշահումների, յուրացումների, այլ քրեական գործերի հարուցման համար հիմք հանդիսացող փաստերով։ Ոստիկանության կողմից սահմանափակումների պահպանման նկատմամբ փսկողության շրջանակներում ինչպիսի քրեական գործեր կան հարուցված տարբեր քաղաքացիների կողմից դրսևորած խուլիգանության, հասարակական կարգի խախտման եւ այլնի մասով, ինչպես նաեւ ոստիկանների նկատմամբ ոչ իրավաչափ գործողությունների մասով։ Առաջարկվել է նաև ներկայացնել, եթե այդպիսիք եղել են քրեական գործերի վերաբերալ տեղեկատվություն հարուցված, որոնք վերաբերում են COVID-ով վարակելու, գիտեք, որ քրեական օրենսգրքում համապատասխան լրացում էր կատարվել, բժշկական օգնություն չցուցաբերելու, ինչպես նաև բժշկական օգնություն եւ ծառայություններ մատուցելից ոչ պատշաճ կամ անպատշաճ պարտականությունների կատարման դեպքերով եւ փաստերով։ Խոշոր հաշվով հիմնական հարցադրումները եւ հարցումները այսքանն են։ Արդյոք կարելի է համարել, որ այս բոլոր հարցադրումները սպառիչ են եւ կարող են փարատել ամբողջ հետարքրության սպեկտրը։ Իհարկե կարծում եմ, որ ոչ։ Ամեն դեպքում երկու շաբաթվա ընթացքում որքան որ հասցրեցինք հավաքագրել նաև զանգվածային լրատվամիջոցների կողմից արձանագրված խնդիրները տարբեր ժամանակահատվածներում, դրանց հիման վրա ձևակերպել տարբեր հարցեր, ինչպես նաև բնականաբար մասնագիտական հանրության քննարկումների արդյունքում արձանագրված տարբեր ուղություններով հարցադրումներ, որոնք որ փորձել ենք ձևակերպել եւ ուղղել կառավարությանը, եւ հույս ունենալով, որ մենք կստանանք սպառիչ եւ ամբողջական տեղեկատվություն, որը հիման վրա հանձնաժողովը կարողանա նաեւ վերլուծություններ իրականացնել եւ կառուցել իրենց դատողությունները։ Արդյոք մենք կաշկանդված ենք հետագայում եւս հետարքրող հարցեր ուղղել, ամենևին ոչ, մենք ազատ ենք դրանք անելու, դրա համար կրկին առաջարկում եմ գործընկերներին, եթե այդ հարցադրումները, որոնք որ հրապարակվել են ըստ էության եւ հասանելի են բոլորին, եւ հանրությանը եւ նախ եւ առաջ առաջին հերթին հանձնաժողովի անդամներին են հասանելի եղել, եթե կան այլ հարցադրումներ, նոր խնդրահարույց ուղություններ, որոնց մասով կարծում եք, որ քնիչ հանձնաժողովը պետք է հարցումներ անի եւ
փորձի նաև ստանալ դրանց պատասխանները եւ ներկայացնել հանրությանը, կխնդրեմ եւս ակտիվորեն այդ ուղղությամբ աշխատել եւ ներկայացնել ձեր առաջարկությունները, եթե այդպեսի կլինեն։ Իհարկե մենք ունենանք նաև հնարավորություն այս հարցումների պատասխանները ստանալուց հետո եւ նաև տարբեր փուլերում, տարբեր պաշտոնատար անձանց հրավիրելու միջոցով ուղղել նրանց տարբեր հարցեր եւ ստանալ պարզաբանումներ այս կամ այն խնդրի վերաբերյալ։ Կարծում եմ հարցերի հետ կապված այսքանը, որ ուզում էի ներկայացնել ձեր ուշադրությանը։ Եթե հարցեր կան այս ներկայացված տեղեկատվության վերաբերյալ, համեցեք, եթե ոչ, կարող ենք անցնել հաջորդ հարցին։ Տիկին Տիգրանյան, համեցեք։